Դուք ընդունում եք, եթե պետությունը չի տալիս այդ համաձայնությունը, կամ ինչ է COVID-ի ասած պատվիրատուն, հնարավոր չէ իրականացնել այս կամ այն երկրում այդ գաղտնալությունը օպերատորների։ Հիմա ստացվում է, որ Ֆրանսիան կտրել է այդ համաձայնությունը, որտեղից խնդրում եմ ավելի պարզ ասեք ձեզ այդ համոզմունքը, որ Հայաստանի իշխանությունն են, դուք այլ տեղեկություններ եք ունեք։ Նախ սկսենք նրանից, որ Apple-ի նամակի հենց սկզբում գրված է, որ պետությունների իշխանությունները։ Նկատինը բացառում եք, որ այլ պետություն, օրինակ Ադրբեջանը կարող է դա անել, կամ այլ։ Գիտեք, բացառել կամ հաստատել այս պահին չեն կարող, բայց ես կարծում եմ նույն նամակներից ես հստակ տեղեկություններ ունեմ, հենց գորել ազգային ժողովի դահլիճում պարգամավորներից մեկը մոտեցավ ինձ եւ ասաց, որ ինքն էլ այդ նամակը այսօր ստացել։ Թող ինքը բարձրաձայնի։ Այո, ընդդիմադիր, իհարկե, ընդդիմադիր։ Հա։ Եվ ես կարծում եմ, որ սրա հետ կապված պետք է մենք աղմուկ բարձրացնենք, պահանջենք, որպեսզի քնվի այդ գործը եւ հասկանանք, թե ինչ է իրականում կատարվում։ Տեսեք, դուք ասում եք կարող է Ադրբեջանն է, կարող է, չգիտեմ, Թուրքիան է կամ այլ երկիր է։ Հաշտարներով դեր նախում բաժանում։ Այո, այո, անգամ եթե նրանք չեն կամ նրանք են, եթե կա այդ տեղեկատվությունը, որ Պեգասուս ծրագիրը ներդրված է, օրինակ իմ հեռախոսի մեջ, եթե այդ տեղեկատվությունը ստանում է ոչ թե Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգը, այլ ստանում է մի մասնավոր ընկերություն, շատ հնարավոր է, չէ՞, որ գումարի դիմաց այդ տեղեկատվությունը ծախել օրինակ Ադրբեջանի։ Դրա համար այս փուլում խոսել հստակ ինչ է եղել, ինչ է ստացվելու եւ այլն, կարծում եմ ճիշտ չէ։ Ընդ որում մենք ունենք տեղեկություն, որ Apple ընկերությունը 3 արդեն հայտարարեց, որ հայց է ներկայացրել դատարան NSO Group-ի նկատմամբ, եւ Apple ընկերությունը այս նամակները ուղարկելուց եւ աշխարհում ստացել են այս նամակները բազմաթիվ բաժանորդներ, ես կարծում եմ Apple ընկերությունը շատ հետևողական կլինի այս գործը բացահայտելու համար, եւ Apple ընկերությունը եթե արդեն բարձրաձայնում է դրա մասին, ես կարծում եմ, որ Apple ընկերությունը գտել է միջոց պաշտպանելու իր հեռախոսները բաժանորդներին այս չարիքից, ասենք կարող եմ ասել, եւ միջազգային քննություն կլինի, եւ կարծում եմ, որպես եւ մենք դուժողներ կներգրավենք այդ միջազգային հետաքննության մեջ եւ կստանանք օբյեկտիվ պատասխան։ Ի վերջո, ինչ է եղել։ Այդ միջոցները որտեղից 7 միլիոն դոլար, 10 միլիոն դոլար, եւ ասում են 1 քիզին գտնալուսելու համար առնվազն 10,000 դոլարի պատվեր։ Իմ հեռախոսի մեջ տեղադրված է Pegasus-ի առնվազն, դե տենց ցույց տալու չի, դա ցույց ինչ որ բաները 6-7 ծրագիր, որը հայտնաբերված է եւ ֆիքսած։ Չէ, մենք ավելի խոր ունենք, հեռախոսի միջազգային որակավորում ունեցող փորձագետը հեռախոսը զննել է եւ այդ ամբողջը ֆիքսած է, եւ դա անպայման կտրամադրվի նաեւ շահագրգիռ մարմիններին։ Իմ հեռախոսը այդ վարակելու համար տարբեր գնահատականներով 100 հազարավոր դոլարներ է ծախսվել։ Այդ օրինակ, այդ Պեգասուսը ունի տարբեր ինչ-որ ձևեր, օրինակ կա ձև, որ մեջի ինֆորմացիան է հանում, կա ձև, որը ցուցատալի կոնտակտները, կա ձև, որը հանում է իմ հեռախոսը, դեռ գիտեք, երբանից է փոխված, երբ որ դրա մասին իմացել եմ մոտ 8-10 ամիս առաջ, այդ ժամանակվանից այդ հեռախոսը օգտագործվել է բացառապես լսող մարդկանց բան փոխանցելու համար։
Այսինքն 10 ամիս առաջ են ներխուժել իրականացնում են, հետևում են ինձ, իմ ընտանիքի անդամներին, լսում են անգամ իմ անչափած երեխաների հեռախոսները, ես ձեզ հիմա վստահաբար ասում եմ, թող հերքեն, եթե կարող են հերքել, եթե հերքեն, ես էլ կներկայացնեմ ապացույցը, իմ անձնական տան դիմաց տեղադրված է գաղտնի դիտակետ, որտեղ նստած նայում են, թե ով եկավ մեր տուն, ով գնաց մեր տուն, եկավ օրինակ ինչ-որ մեկը, ընկնում են այդ մարդու հետևից, սկսում են պարզաբանել, թե այդ մարդը ով է, ինչով է զբաղվում, ինչ է անում, սկսում են այդ մարդուն հետևել, ով։ Այդ անձին ովքեր հետապնդում են։ Մեր տանը, այո, մեր տանը, ցանկացած, ցանկացած հյուրի, ով գալիս է, սկսում են հետևել, դուք որ գաք մեր տուն, ընկնելու եք իրանց տեսադաշ, ու նույն փակ այդ կոչվածը տեղադրված է նաև իմ գրասենյակի, հայրենիք կուսակցության գրասենյակի մուտքի մոտ, ընդեղ են հետևում, իմ հետևից, լսեք, ոչ, իմ հետևից մշտապես, շրջում էին այսպես կոչված արտակին դիտարկում իրականացնող ծառայության տղաները ու գիտեք ամենազավեշտը որն է, որ իմ հետևից արտակին դիտում են դնում ու իրանք մտածում են, որ ես դրա մասին չեմ իմանալու կամ չեմ նկատելու, ախր համեդ տղաներին եմ ճանաչում, համեդ մեքենաները բոլորը գիտեմ, համ աշխատանքի մեթոդները եւ միջոցները գիտեմ, այդ այդ տղաներն էլ իրանք էլ են վածկում իրանց, չգիտեն ինչ անեն, նայում են այս, իհարկե, ախր աբսուրդի է հասնում, ես չեմ կարծում, որ մենակ ինձ, ես կարծում եմ, որ այս իշխանությունները իրենց բոլոր քայլերով անում են մեկ բան, իրենք փորձում են պահել իրենց իշխանությունը, նրանք որևէ ուրիշ գործողություն չեն իրականացնում, իրենք իրենց իշխանությունը պահելու համար անգամ հանձնեցին մեր հայրենիքի 75%-ը,